Քաղաքի սրտում այս գողտրիկ բակում ապրում էր գեներալի ընտանիքը։ Նա ոչ միայն կոչումով, այլև էությամբ էր զինվորական։ Սա շատ հին եւ շատ ճանաչված բակ է, որտեղ ապրել էր բազմաթիվ հայտնի ճանաչված սիրված հայ ժողովրդի կողմից մարդիկ, որոնց մեջ եւ իմ սիրելի պապիկներ գեներալ-մայոր Նվեր Գևորգ Սաֆարյան։ Նվեր Սաֆարյան, ականավոր ռազմական գործիչ, ԽՍՀՄ գեներալ-մայոր, Թամանյան հայկական դիվիզիայի հրամանատար։ Իրեն չեմ տեսել տանը առանց գեներալի այդ հագուստի։ Դա իր էությունն էր երևի, թե ինքը անչափ սիրում էր իրեն հագուստը։ Նվեր Սաֆարյանը ծնվել է Արևմտյան Հայաստանի Վանի վիլայեթի Արջեշ քաղաքում։ Մեծ եղեռնի օրերին փոքրիկ Նվերը կորցնում է հորը։ Կանչել են իբր թե ակումբ ժողովի եւ ողջակիզել են իրենց ամբողջ այդ հայ տղամարդկանց, որին ականատես են եղել նրանց ընտանիքի անդամները։ Այդ թվում նաև Նվերը իր քրոջ հետ եւ մոր հետ, ու այդ ժամանակ շատ աղմուկ աղաղակա լսում է, ներսից պարզագորգորում են իրանք, չէ, այրվում են։ Մայրը իրան ասում է, Նվեր ջան, լսիր, քո հեր քեզ կբորա, քո հեր քեզ կբորա, գորմ է, Նվեր ջան, վրեժ կառնեք, վրեժ կառնեք։ Երբ տարիներ հետո արդեն ռազմական գործիչ Նվեր Սաֆարյանին առաջարկում են ղեկավարել հայկական 89-րդ դիվիզիան, նա հասկանում է, որ հոր պատգամը կյանքի կոչելու ամենահարմար պահն է։ 37-39 թվականին Ստալինը վերացրել էր, չէ, զինվորական անձնակազմը։ Իր տղաներն ասում են՝ «Գիշեր ու ցերեկ նա մեզ հետ վարժություններ նա մեզ»։ Տարբեր քաղաքների գրավելու կապակցությամբ շնորհավորական հերակրերը ուղարկել իրան։ 89-րդ հրաձգային դիվիզիան երկրորդ աշխարհամարտում փայլուն ռազմական ավանդույթներ ստեղծեց։ Նվեր Սաֆարյանի հրամանատարությամբ անցան 3700 կիլոմետր մարտական ուղի հյուսիսային Կովկասից մինչև Բեռլին։ Երբ ունենք մտնում են Բեռլին, առաջին ասում է ինձ տարեք Վիլհելմ Կայզերի գերեզմանի արձանի մոտ։ Իսկ դու գիտեք երևի, որ Վիլհելմը ինչ էր ասել, չէ՞, որ հայ ժողովրդը պետք է վերացնել, թողնել մի հոգի որպես թանգարանային նմուշ։ Երբ որ տանում են, ոտքը դնում արձանի վրա եւ ասում է, դե գլուխը բարձրացրու, թե ովքեր են մտել Բեռլին։ Բեռլինի գրավումը հայկական 89-րդ Թամանյան դիվիզիան նշեց հաղթական քոչարիով։ Հստակի մոտ քոչարին պարում են, մի հատ գերմանացի մոտենում է թամանցիներից մեկին, ասում է, դուք ինչու եք այսպես ուրախանում, այդ որ հաղթել եք դրա համար, թե ձեր մուրն եք անում։ Գերմանացին ասում է, որ 15 թվականին ես Թուրքիայի հետ կռվել եմ ձեր դեմ, որի համար ներողություն եմ խնդրում։ Պատկերացնում եք։ Թամանյան դիվիզիան հրամանատարի ջանքերով առանց կազմալուծվելու վերադարձավ հայրենիք։ Դիվիզիայի հերոսների կապը միշտ մնաց ամուր։ Տանել էր ինքը գեներալ, մենք իրան որպես գեներալ էինք ընդունում։ Ինքը, գիտեք ինչ, ինքը չէր խոսում, բայց մի հատ որ sense նայեր, այսպես ասած թարս, արդեն գիտեր, որ դու սխալ ես։ Ոնց որ կուրքը լներ բոլորի համար, ոչ թե իր համար, այլ ան բոլորի համար։ Նվեր Սաֆարյանի հարսը հիշում է բոլոր այն պատմությունները, որ գեներալը պատմում էր արդեն հետ պատերազմյա տարիներին։ Ամբողջ օրը կռվի մասին էին խոսում, ու ես էլ իրաց իհարկե հուրասիրողն էի, ու մեկ-մեկ երբ որ մի հատ հետարքիր բան էի լսում կամ գաղտնի, ոտս կախեի գցում ու լսում էի, ու իրա ինքը գիտեր, որ դա իմ բերանից երբեք դուրս չի գա, և ինձ վստահում էին։ Ասեց, կռվի ամեն մի օրը մի գիրք կարելի է գրել, ասեց, դա վերջանալու բան չի։ Պատերազմից տասնամյակներ հետո էլ գեներալը չհանեց իր համազգեստը։ Միշտ պատրաստ էր զինվորական հրահանգով միավորել զինվորներին ու մեկնել ռազմաճակատ։